Wenn er singt. Das ist David Hummer. Ein Sevan für Lecker. Das ist schon ein Portal. Ausgang. Let's love some haskanum gidek. Nes bari jogurta es stegi jogurta. Fti gorta es chelni, che, inchkan vata kyanqi paymanere, enkan fti martik charatsats lnen. Bats ari tes vor mi khoskov lav chem haskanum es incha katarvum martkans et. Նենց սրտաված, նենց հաճույքով, ժպիտով ու լավ մի խոսքով, այստեղից պետի թեքվենք Արցախ դեպի աջ, ես ինչ աստեղ, ողջքով է, թեքվենք Արցախ, գիտեք ոնց է պարզ ու միամիտ, ասենք ժողովրդի վստահությունը միլիոն արժի, դա կարելի այդ վստահությունը Արցախի փողոց չեն վստահում բացարձակ ում չեն վստահում, ինչ եմ ասում կարավարությանը չեն վստահում, իրար վստահում են, ինձ վստահում են կարավարությանը չեն վստահում, այստեղից պետի թեքվենք ես բժշկական կենտրոն անոր գրած էր պլուս իննը աստիճանը հայր ու թեքվեցինք Ռոստովյան փողոց գնացինք, սեղել ենքան շուտ վանիս չեմ եղե հիմա անջատել է սխալը չէ Հարութիկը ինձ չին էի որ անջատեմ ինչ կա ստեղ, շինանյութ են վաճառում ավտո դեղ սպասարկում ավտո պահեստամասեր այս փողոցի վրա էրի միջալոց եմ, որ ասմ էի ոգտագործած շինանյութներ սախ փողոցը ծերիս ծեր էտ էր հիմա չկա արդեն տենում եք Հախոսի հիշողությունը ինչքան հերիքի կնկարեմ ու սրանով կավարտենք Եթե ստացվի առանձին վիդեով կդնեմ որ ում հետաքիր չի նայի ու հետաքիրը կնայի Երեք շատ հազվադեպ եմ լինում ես կողմերը դրամար Եդ մարդկանց վիճակի մեջ էլ մտնենք չէ Այս պատոնը պագենք Անդեղ իրար բաներ ենք կանչում Գնացինք Ձախից շինանյութը Աջից ձաղիկներ են Սախքովմը լրև շինանյութեր դարան Հայ հիմա ինչ ուրնորակ առույցները սկսվեցին Այստեղ սարկեին իր զիսային պողոտան լավ կլնուս չէ Ժողորդը կգար էլի
ես ինչ խաչմերու կա, չգիտեմ ժողովուրդ, բայց մի րոպե, ինձ Էրեբունի փողոցն էլ պետք, այստեղից հաստատ գնում են այդտեղ, բայց ես Նարուշենի եմ անում, ես այդ խաչմերուկն էր, որ ասի, չգիտեմ, հենց ինձ պետք է կաց խաչմերուկն էր, բայց ինչ փողոցա չեմ անում, կարող ես էր առաջվա Դիմիտրովի փողոցը, հեսա կպարզենք. Ճիշտ է, Դիմիտրովնա հիմա կոչվում է ազատամարտիկների, այսենց գնանք մինչև Էրեբունի բողոտը, հայ երևի, դա վաղտին հիշեցի ես բողոցի մասին, թե չէ, չնայած են կողմերն էլ տեղ կլներ երևի դուրս գալու, բայց ինձ սա էր ծանոթ. Սենց ազատամարտիկների փողոց, սա դուրս են գալու խաչմերուկին աչի վրա, առաջվա շուկան էր, որը հիմա քանդել են, դիմացի մայթում սիթին կլնի, շուկայի դիմացը, հեսա մոտեցանք արդեն, ինչ-որ տոնավաճառ անտեղ գրած, դրանից աչել սիթին, այս կոմը էլի շինանյութ, գրացինք. Մեզ ձախա պետք, եսը մանգնեցինք, ես ընդեղ սիթինը, հատ է գրանդ կենձի կարգարծում, կողգը, հա, հատեղ որտեղ գործ ենք արե, դրա համար գիտեմ, ու հիմա ձախով, գնանք, այդեղ Էրեբունի թանգարանն է վերջում փողոցի, ու ես Սվետաֆորից նորից աջ պտի անեմ, այս տեղից էր, չէ, ոնց էր, ենք հա ես էր, այստեղ նայեք, սանց առանձնատներ են, ու լավ մնակ ստեսնձ ես, եկեք ես փողոցի անունն էլ իմանում, ես որ փողոցնա, Սամվեց, հա, անհետաքրքիր փողոցա, 26, ստեսնձ ես,